Բարի երեկո, սիրելի հեռուստադիտողներ, բարի երեկո, սիրելի հայություն, բարի երեկո այս պահին մեզ դիտող ամենալավ հանդիսատես։ Հորիզոնի եթերում LA Law հաղորդաշարն է, որ այսուհետև կլինեմ ես ձեզ հետ։ Ամեն կիրակի ես կասեմ ձեզ բարի երեկո, ամեն կիրակի ես ձեզ կասեմ ինչպես եք, ինչ կա, չկա, ինչ եք անում, ոնց եք։ Ինչպես տեսնում եք, տաղավարում այդքան էլ բան չի փոխվել, նույն սեղանն է, նույն աթոռը, նույն հեռուստացույցը, մի խոսքով ամեն ինչ նույնն է, փոխվել է մի բան, ինձ թվում է դա արդեն դուք ավելի լավ կնկատեք եւ ինձ թվում է, որ այսուհետև էլ ավելի հետաքրքիր եւ էլ ավելի հումորով լի կլինի հաղորդաշարը, որովհետեւ գիտեք արդեն ինչի մասին է խոսքը։ Ինչևէ, քանի որ այսօրվանից ես եմ լինելու ձեզ հետ, սիրելի հեռուստադիտողներ, ու նոր եմ եկել Միացյալ Նահանգներ, ինչ պետք է անեի, ում պետք է կանչեի տաղավար, երկար ման եկա Instagram-ով, Facebook-ով, ում կարելի առաջին հյուրը կանչել, հետո տեսա ընկերներիցս մեկին, ում ծննդյան օրն էր եղել մի քանի օր առաջ, որոշեցի հենց իրեն էլ կանչեմ, որովհետև ընկերս է, եկել է Միացյալ Նահանգներ, բնակվում է այստեղ, փորձում է այստեղ ինչ-որ մի բան անի, եւ այսօր իմ եւ ձեր հյուրն է, իմ եւ ձեր կողմից սիրված շատ աղանդավոր անձնավորություն, լավ մարդ, հրաշալի հայր, սպորտսմեն, սցենարիստ, նկարիչ, մի խոսքով LA Law-ի գույն Վահագն Գրիգորյանը։ Վահագն ջան, կարող ես գալ։ Ոտոս հերով ոչ չնախ։ Բարի օր։ Համեցեք, համեցեք։ Իբր դու արդեն քան տարի աստեղ ես։ Այո, նստի տեղավորվի։ BMP է դարձել։ Այո, նստի տեղավորվի, քեզ զգա ինչպես քո տաղավարում։ Շնորհակալություն։ Ուզում եմ միակամից արդեն ամեն ինչ նորմալ է քեզ հետ։ Շատ, ամեն ինչ նորմալ է։ Հեռախոսս դնեմ ստեղ։ Հեռախոսը դիրետ։ Սա նաև չարջը անում։ Այո, հեռախոսը դիրետեղ, որ համել տեսանել լինի, միամիտ չգողանան, որովհետև էստեր ամեն վարկյան կարող է վրայից այդ ինչ-որ բան գողանան տանեն, այնպես որ լինի աչքի դիմացը։ Ո՞նց է ստացել։ Այդ նորեկացներով։ Հա, ի՞նչ մի հայաստանցիներով եկաք լցված։ Դե, այնպես չի որ հայաստանցիներով եկել են գնացել են Մեխիկո, էլ եկել են Հայաստան, որովհետև հետաքրքիր է, երբ որ գալիս ես Գլենդել ու ասես ամեն վարկյան քայլում ես ու տեսնում ես հայերի, տեսնում ես հայկական խանութներ, տեսնում ես հայկական արտադրություն, հայկական երաժշտություն։ Ասնի 16-ը ժամ օվկիանոսը լողալով դու գիտես հեշտ է, ես էլ լողալ չգիտեմ։ Ինչքան ակուլաների, ինչքան չգիտեմ ձկների, թռչունների միջով անցա, վերջապես մտուն ես այնքան մոտ էր, այնքան մոտ, բայց ներս մտնելն անհնար էր։ Վերջապես եկա ասատուն։ Լավ ես դու։ Շատ լավ, շատ լավ, Ռավ ջան, շնորհակալություն հրավերի համար, ողջունում եմ իմ հեռուստադիտողներին, ողջունում բոլորին, ովքեր հեռուստաէկրանների մոտ հիմա ուզում են հասկանան, էս ի՞նչ է փոխվել։ Իրավիճակը չի փոխվել։ Չէ, իրավիճակը փոխվեց։ Եկար փոխվեց։ Իրավիճակը փոխվեց։ Ասում եմ, քանի որ այտենց մենք էլ այս վերջի շրջանում ես Վահագետ միշտ շփվում եմ հեռախոսով, սիրելի հեռուստադիտողներ, միշտ Վահագետ շփվում եմ հեռախոսով, սոցցանցերով, դրա համար այտենց մի քիչ անսովոր է, այնց Վահագ ջան, ուզում եմ քո հետ շփվեմ, ոնց որ շփվում եմ մոտավորապես 2 տարի, այտենց մենք եկել ենք։ Ես ինձ էլ անսովոր, որովհետև այտենց շորտե որ լսում եմ քեզ։ Չեմ հավատում, որ դու ես։ Ես հավատում եմ սրան, էլի ստեղի Ռաֆայելին եմ հավատում։ Արի, մենք էլ որպես հին մարդիկ ժամանակի հետ գնանք, ոնց որ հիմա նոր սերունդը այդպես էլ այդպես է անում։ Մի վարքան։ Քնած է երևի, գիտեք, Ռաֆան։ Հիմա լավ ես։ Ոչ մի բան։ Տնեցիք լավ են։ Ա դե որ դից փող ուղարկենք, ի՞նչ ենք առնում, որ ի՞նչ ուղարկենք, այ Ռավ ջան։ Ապեր փող չկա։ Բա ասում են Ամերիկայում դոլարը ծառերից է կախված։ Այդտեղ ծառերը շատ բարձր են։ Չեմ կարող ասեմ, կարող է եւ այտենց բա կա դու էլ
Փոխվար։ Դու։ Փոխվար։ Օկեյ։ Քեզել։ Քեզել իմացանք։ Ափսոս։ Ափսոս այն աղ ու հացը, որ իրար հետ առնում էինք էժանով ծախում էինք։ Առնում էինք էժանով ծախում էինք։ Հիմնականը ոնց է շփումը, սենց է, չէ՞, երևի տելիում։ Արդեն սրան ենք անցել, երբ որ ցես տեսնում ենք իրար, չենք հավատում։ Չէ, դու ես, ես տեղի Ռաֆայելն եմ հավատում։ Լավ, Աջան, ոնց ես, երկար տարիներ արդեն էստեղ ես բնակվում Միացյալ Նահանգներում, երկար տարիներ ասելով արդեն մոտավորապես 2 տարի արդեն բնակվում ես։ Լավ, պետքան էլ երկար չի, ընդամենը խոսքը հեսա կլինեմ 2 տարեկան։ Այդ քո համար կարող է երկար չի, որտեվ Աջան, դու էստեղ տենց արև ես տեսնում պայմաններ, բան։ Էստեղ չես զգում տարին ոնց ցածնում, ամեն ինչ այդ ես կարոտել էի քեզ, Վահակ։ Լուրջ է ասում։ Անկեղծ շատ էի կարոտել, որովհետև երբ որ դուք իմ ընկերներս այսպես հերթով այսպես փորձեցի գաք եւ բնակվել արդեն Միացյալ Նահանգներում, հաստատվել Միացյալ Նահանգներում, ոնց որ ինձ մոտից մի հատ այսպես բան գնար։ Բայց համել դա իա լավ կողմը ուներ։ Որն ա եղել։ Որ դուք բոլորդ եկաք, ես ընդեղ դառա արդեն աստղ։ Մի անգամից տաղանդս արդեն երևաց, արդեն ինձ սկսեցին հարսանիքներ պատվիրել, դերեր տալ, ես որ սցենարիստ չէի, նաև սկսեցի արդեն սցենարներ գրել, մի խոսքով շատ լավ եմ ես ինձ, աստված տա, այնքան մնաք այդ դիլերի ու բիլերի տակ դուք, ամենայն դեպս, որ չգաք, միջև ես ընդեղ նորմալ չդզվեմ, երբ որ նորմալ դզեմ, ես ձեզի զանգ կուտամ, անպայման կուկակ, ձեր կարծիքը։ Ձեր կարծիքը, այդ էլ Ամերիկայի դեսպանատունը մի դուրս փակում, մյուսը բացում է։ Լավ է, արդեն ամեն ինչ։ Հիմա էլ ոնց որ մենք եկանք քեզանից, ոնց ասած, փախանք եկանք։ Հիմա եկել էստեղ ես մեր տակը փորում է եկա։ Չէ, ես ձեր տակը չեմ փորում, ուղղակի արդեն մարդիկ էլ գիտեն, որն է լավ, որն է նորմալ, չես կարա 21-րդ դարնա, 2018 թվականն է, չէ 19-ը արդեն։ Չես կարա ոչ մի բանով խափես հանդիսատեսին։ Իրանք էլ գիտեն, որն է լավ, որն է ավելի հետաքրքիր։ Ես մեղավոր չէ, ինձ նամա գրեցին, Հորիզոնից նամա գրեցին ու ասացին, Ռաֆո ջան, ուզում ենք այդ LA Lounge դու վարես, բայց ինչի ես ասես, որտեվ դու ես հոկտեմբերյանից, ասացի էլ, ասի հոկտեմբերյանցիներին տեղերը փոխելից տրամադրությունը, տրամադրությունը չի փոխվում։ Այո, այո, ինչպես կասեր պապս, ինչպես կասեր պապս, ինչպես կասեր պապս, պապս օրիսկոնես պապս էպես կներես, եթե ես ամեն ինչը պապս տեսներ, չգիտեմ ինչ էլ կարող էր ասել։ Օրինակ ես քո տեղը լինեի, հարցնե, Վահակ, ինչի համար է եկել Ռաֆոն Ամերիկայի Միացյալ Նահանգներ։ Վահակ, ինչի համար է Ռաֆոն եկել Միացյալ Նահանգներ։ Չգիտեմ։ Բա ով գիտի։ Չհասցրեցի ես միջև վերջ ներկա գլինեի, որպեսի հասկանա ինչի համար է եկել, բայց այնքան մարդա հիմա գիտի ինչի համար էս եկել, ես երևի թե մոտակային կլինեմ։ Ես չեմ թողի, որ դու շատ տանջվես, Վահակ ջան, ուրեմն ասեմ, Ռաֆոն ճանաչում ես երևի Ռաֆոյին։ Գիտեմ, հա։ Ռաֆոն եկելա Միացյալ Նահանգներ հյուրախաղերով։ Ինչ լավ։ Որովհետև նորից եմ կրկնում, որ դուք բոլորդ եկաք, ես էլ բան չունեի այնտեղ անելու։ Հյուրախաղերով հյուր ես գնում ու խաղում ես։ Հա, բան չունեի այնտեղ անելու, մնացել էի մենակ։ Որոշեցի մենակ բարձանամ բեմ։ Ահա։ Տենց հավաքվեցի ինքս իմ հետ։ Կանչեցի ինձ, տենց խոսեցի ինձ հետ, ասի Ռաֆո ջան, ինչ կա։ Հա, ասի Ռաֆո ջան, ինչ կա, ասեց ոչ մի բան, հա, էժան էր, տենց որովհետև հիմնականում տունն էի հանդիպում հետը, տունն էլ այդ պայն ինչ որ կար, դրանով յոլա էին գնում։ Իսկ տուն այդ օրերին ինչ կար, ջուր, հաց ու մի քիչ էլ աղ։ Հավաքվեցի, նստեցի ինքս ինձ հետ, խոսեցի, ասեց պետքա մի քիչ մտածեմ, ասի դե լավ, ես քեզ մի շաբաթից զանգ կտամ, մի շաբաթ ընդհանրապես Ռաֆոին չեմ տեսել։ Հետո երբ որ Ռաֆոին տեսա, զանգարից ասի, այն Ռաֆջան, ինչ կա, չկա, ասեց ամեն ինչ հրաշալի է, Ռաֆջան, բովշեմ հարց չկա, արի մի բան միասին, ինչ որ մի բան անենք։ Գնացինք, նստեցինք, ասեմ, որ շատ հետաքրքիր անձնավորություն, առաջին անգամ էի շփվում հետը, որովհետև հեռախոսը որ անջատեցի, մի քիչ շփվեցի հետը, հասկացա, որ նորմալ մարդ է, հա, կարող է խոսա, բերան ունի։ Շփվեցի հետը, հասկացա, որ նորմալ մարդ է, ասես Ռաֆո ջան, ամեն ինչով կանգնացեմ քո կողքին։ Միասին նստեցինք, գրեցինք, փորձեր արեցինք, ստեղից գտանք, ընդեղից գտանք, ինչ որ բաներ ես կոմեկոմ, հավաքվեց, դարձավ ամբողջական մի ստենդափ կոմեդի շոու։ Երևանում բարձրացավ բեմ, խաղացի, հանդիսատեսի կողմից շատ ջերմ ընդունվեց եւ հրավերը եղավ դեպի Միացյալ Նահանգներ։ Ռաֆոին ասի, Ռաֆ ջան, կներես, վիզա տալիս են մենակ Ռաֆոին, դու չես կարա գաս, միշտ էլ քիչ նեղվեց, բայց Ռաֆոն եկավ եւ հունիսի 15-ին Լանդրման աուդիտորիումում ունեցավ իր տրաֆիկ մոնո ներկայացումը, որ անցավ շատ բուրըն, շատ ջերմ, իրոք Ռաֆիկն էլ չէր մտածել, որ տրաֆիկին այդպես կդիմավորեն, բայց եղավ այն ինչը, որ եղավ, դիմավորեցին, լավ անցավ, շատ ջերմ անցավ,
Բակ ջան, այնտեղ ես քեզ էլ տեսա, սկզբից օգնում էի, ամեն ինչ անում էի, հա, կարոտը սարրա քեզանից մի 30 րոպե, հետո դու գնացիր, որովհետև չգիտեմ ինչի գնացիր, երևի ռաֆոն կանչեց։ Գնացիր ու բայց ես մնացի հանդիսատեսի։ Ես հերոստատիտողին ասեմ, այս երկար մոնոլոգի միակ պատճառը դա ինքնաթիռում շատ ուժեղ քնաբեր օգտագործելն է։ Խնդրում եմ մի օգտագործեք քնաբերներ, որպեսզի այսպիսի հետևանքներ չունենաք։ Դուք խոսում եք ինքներդ ձեր հետ, դա առաջին ախտորոշիչ սիմպտոմներն են։ Եվ երթվում եմ միակ անձնավորությունն եմ, որ ինքնաթիռի մեջ ոչ մի հաբեր չեմ օգտագործում։ Նստեցի միանգամից միակ տեղնա, որ ես կարողանում եմ նորմալ քնել, դա ինքնաթիռն է, գիտես ինչի, որովհետև որ ես ամուսնացած չեմ, միշտ մենակ եմ քնում, մարդկանց հետ քնել իմ համար դա նորություն է։ Պատկերացրու դու միանգամից 700 հոգու հետ կարողանում ես քնել։ 700 հոգու հետ հաց եմ մենակ։ Մենակ խոսենք, էլի։ Երևանում մենակ եմ ապրում, տունը մենակ, ես ինքսին մեդ, այդ փլավը, բանը, այդ ուտում։ Բայց որ դու մտնում ես, ներմես 700 հոգու հետ դու կարողանում ես ջուր խմես, 700 հոգու հետ դու կարողանում ես քնես, 700 հոգու հետ դու կարողանում ես ճանապարհ կտրես, հասկացա որ պետք է ամուսնանամ։ Իսկ ինձ հարցրու ծնունդի չատ մարդեր եկել։ Իսկ քեզ հարցում եմ, ծնունդի չատ մարդեր եկել։ Բավականին շատ մարդեր եկել, դե մեր իմ լավ ընկեր Ռաֆայել Երանոսյանը, Արմեն Վարդանյանն էին, այստեղ էին, այո։ Ռաֆոյդ մոտես։ Իրանք էլ տենց զոր համ ընկավ, նրանք մի օր առաջ եկան։ Իսկ նա հանստամ էլի Վահագ ջան։ Ընդհանրապես ես դեսլեմ որ այդ Ռաֆոն մի քիչ տենց նվեր բերել էր։ Նվեր ոչ։ Նվեր չէր բերել, ինձ չէր բերել համենայն դեպս նվեր, նվեր բերել էր մեր Ամերիկա հայությանը, մեր համայնքի համար էր նվեր բերել։ Բայց առանց նվեր էր եկել։ Բա ինչ էր արել։ Ծրարը չէր բերել։ Ծրարը բերել էր, շատ մեծ ծրար էր իմիջայլոց։ Մեջը քիչ։ Մեջը քիչ։ Դե նորմալ է, էդ է։ Նորմալ է։ Կարևորը այդտեղուն էլ մի մեղադրել։ Այդ ծրարի պես մեծ սիրտ ունես դու։ Բայց դե մեծ մեջ։ Բայց այդ ծրարի վրա տեսան ինչ էր գրել՝ Տեր եւ Տիկին Ռաֆայել Յանոսյանների կողմից։ Անկեղծացած չեմ կարծում։ Չես կարծում։ Կարծում։ Բայց ծրարի վրա գրված էր Տեր եւ Տիկին Ռաֆայել Իրանոսյանների կողմից։ Ծնունդիս օրը չխմեցիր ընդհանրապես։ Ես ընդհանրապես պատասխանատվություն է բեմից առաջ դուրս գալը։ Հիմա ընդհանրապես պատասխանատվություն չէ։ Չէ, Վահագ ջան, ընդհանրապես աշխատում շատ չխմեմ, ալկոհոլ շատ չօգտագործեմ, որովհետեւ չեմ կարում շատ խմեմ։ Խմում եմ օղի, միայն պապայի քաշած տնական օղին, երբ որ տենց տրամադրությունս տենց մի քիչ զգում եմ, որ արդեն ինչ որ սենց պետք է բացվեմ, պորտքամ, գնում եմ գյուղ, պապա, եթե տնական արաղը դնում ենք, սիրուն են որ գյուղում հացը, պանիրը, թթուն, պամիդորը, վարունգը, մածունը, բան, ասենք ժարկոն, բան, ասենք դնում ենք պապայից հետ նստում ենք, ջան ենք ասում, ջան ենք լսում, երկում ենք իարետ, խմում եմ լավ, ասենք միջև ստեղ, լավ պապայից հետ խմում եմ ու գալիս եմ էլի տենց սկսում եմ ու գալիս եմ պատմում եմ այդ ամենի Արմենին։ Ու գալիս եմ պատմում այդ ամենի Արմենին, Արմենն էլ արագ-արագ գրում է ու հրամցնում ենք հանդիսատեսին ծառտան։ Արագ-արագ գրում է։ Ահա, Արմենը գրող տղայա։ Հոդվածը, հոդվածը բողոքին վրա, ես այդ բողոքը վերցնում եմ դառնում։ Հա, ես էլ վերցնում եմ այդ ամենի չ սիրուն կատարում եմ եւ հրամցնում եմ արդեն հանդիսատեսին։ Ասեմ որ իսկ իրոք ներկայացման մեջ, Ռաֆոյի ներկայացման մեջ, տրաֆիկի մեջ հիմնականում իրական փաստերի վրա է հիմնված ամբողջ ներկայացումը։ Գյուղից, բանը հայի տեսակի մի հող ու ջրի մարդ ենք, ես գիտեմ նույն գյուղի, գյուղից մի քիչ հեռու, բայց 2 օկտեմբերից մի գյուղ ենքում։ Մի գյուղ չես, դու մի քանի գյուղ ենքում ես։ Մի գյուղ չէ, մի քանի դաշտ ենքում, մի քանի Բադրջանի դաշտ անցնում էիր։ Բադրջանի դաշտ անցնում էիր, ձմերուկները։ Բադրջանի դաշտ անցնում էիր, ձմերուկներն անցնում էիր, Մինիպոլիան անցնում էր ու գալիս ենք արդեն ձեր գյուղը։ Մենք սահմանամերձ ենք գյուղը։ Մենք սահմանն ենք պահում, որ դու հանգիստ մնայիր։ Այո, ասում եմ Լենուղիում։ Ահա, ասում եմ մենք գիշերներն անկում գնում ենք, որ այսօր մեծանայիք, գայիք, հասնեիք այստեղ։ Բայց վաղ իսկականից մի հատ էլ հարց ես քեզ տամ, Ռաֆոյից էլ հարցրեցինք։ Դու արդեն ոնց որ ասում ես ադապտացվել ես միացյալ նահանգներին։ Արդեն ադապտացումը որն է, այնտեղ համակերպել է, համակերպել ես արդեն այստեղի օրենքներին։ Վիլկեքը փոխել ես շնորհի, որ տափակը արդեն են։ Հիմնականը հավնեցալ մեր Ամերիկան, հավնեցալ ձեր Ամերիկան։ Հավնում եմ, հավնում ես։ Դեռ հավնում ես։ Հավնենալը շատ լայն հասկացողություն է, այսպես ասեմ, հայությունն է, մենք ենք, էլի հայերն ենք, էլի բոլորս այստեղ ենք։ Ամեն մեկի հետ, տենց ամենուր մի հետ փոքր Հայաստան, ամեն մի հայ։ Ես գիտես ինչի համար եմ, ես գիտես ինչի համար եմ ուրախ, երբ որ ես հյուրախաղերով ժամանակ առ ժամանակ գալիս եմ Միացյալ Նահանգներ եւ տեսնում եմ այստեղ իմ ընկերները նույնպես նույն ընկերությունն է, ինչը որ այնտեղ էր։ Արմուշի հետ, չգիտեմ, մեր տղաների հետ, տենց բոլորիդ հետ, տենց կապը կա, պաշտպանում եք ու անկեղծ, ասեմ, գալիս եմ այստեղ, շատ չեմ կարոտում Երևանը, շատ չեմ կարոտում Հայաստանը, որովհետեւ
Որովհետեւ մենք իմանում ենք, որ դու գալիս ես, նորեթորը հավաքվում ենք, Ռավ ջան, թե չէ։ Հա, տենց։ Ամերիկայի բիզին գիտես, շատ վտանգավոր բան է։ Ամերիկայի բիզիների բոլորին գիտեմ, ես վերջերս էլ։ Որ բիզին գալիս է, սա, որ բիզին գալիս է, իմանում ենք, Ռավը գալիս է, սքեջուլըդ ոնց է, սքեջուլըս բիզի է։ Սքեջուլը։ Ես որ նոր եկել եմ, ասեց, բանը զանգեցին, ինձ ասեց, Ռավ ջան, սքեջուլըս բիզի է։ Ուզում եմ մտածել ինչ որ հիվանդություն են գտել այս ընկերոջս մոտ, սքեջուլըս բիզի է, բան, սքեջուլըս բիզի է, ինտերնետով փոյս կեմ տալիս, սքեջուլըս բիզի է, չի էլ բերում ինտերնետը, Google-ըս ես նայում այս ինչ որ բաներ անում, ինչ ես ուզում ասես, ինչ, սքեջուլըս բիզի է, բան, հետո տարիների ընթացքում, երբ որ այտենց մի քիչ էլ շատ գիր կարտացի, հասկացա, որ օրս զբաղված է, սքեջուլըս բիզի է։ Իմ միջալուց բիզին բիզի է, եւ որտեղ։ Հա, դե բիզին բիզի է, դի բոլորս է գիտեն։ Դա զբաղված է։ Բայց խառը մառը զբաղվածությունը երևի կոչվում է զիզի բիզի։ Զիզի բիզի, հա, զիզի բիզի, զիզի բիզի, սքեջուլը զիզի բիզի է։ Սքեջուլը զիզի բիզի է։ Չմարամասեն։ Լավ, մի հանդիպում ես եմ բաց թողել հարգելի պատճառներով, ավելի ճիշտ սկզբի մասում եմ եղել, չնայած, եւ եկա, ես գացի որ նավ սկսեցիր գնացիր, ամեն ինչ արեցի որպես ինձ վատ գնա, բայց դե դա բան, իմ հոգին մեծ է։ Ինչքան էլ նավս եմ, դու այնքան աներեսնես, դա իմ հոգին մեծ է, չի ազդում։ Եվ ես շատ ուրախ եմ։ Ես էտենց մարդ եմ։ Դու տենց ես։ Եվ ուրախ եմ, որ նաև 30-ին վերջի վերջո, հունիսի 30-ին գնում ես։ Ես գնում եմ քաղաքից, դու հանգիստ խաղա։ Հունիսի 30-ին, հա, վաղ ջան։ Հունիսի 30-ին եւս մեկ հանդիպում։ Այո, եւս մեկ հանդիպում, արդեն վերջին հանդիպումը մեր լոսում ապրող գլենդելում ապրող հայության հետ, վերջին հանդիպումը արդեն ցավոք, որովհետեւ հաստատ վերջի հանդիպումը։ Հա, հաստատ վերջինն է, որովհետեւ պիտի գնա։ Մեյակոն պայոտ չի, որ ճամփաներով հերո Հայաստան, Էլեյլաո, Էլեյլաո, Էլեյ երթանք մեր երգիր, պիտի գնամ Հայաստան, որովհետեւ այնտեղ ունեմ նկարահանումներ, այնտեղ ունեմ ներկայացումներ, այնտեղի հանդիսատեսնելը կարոտում, իսկ ես չեմ սիրում, որ հանդիսատես ինձ կարոտում է, ես չեմ սիրում շատ սպասեցնել տամ։ Սակրամենտոյում ունեցա շատ հրաշալի համերգ, Սակրամենտոյի հայերն էլ ինձ շատ ցենց բուրըն ծափարեցին, ուզում եմ շնորհակալությունս հայտնել նաև Սակրամենտոյի հայությանը։ Նյու Ջերսիում պետք է ունենամ ներկայացում, ասեմ որ Նյու Ջերսիում Վահագ ջան Թոմսերը ամբողջովին սպառվել են, Թոմս ընդհանրապես չկա։ Ոայ քո համար վերցրա, կարող է գնաս, քո համար էլ չլինի, չկարողանաս մտնել։ Իմ մուտքը Արմենի խնդիրն է, ասեմ։ Հա, դու մտ Արմեն։ Հա, Արմենին չգիտեմ։ Նյու Ջերսին ասի, խնդրում եմ, գոնե մեկ Թոմս պահեք Արմեն Վարդանյանի համար, սցենարիստ, ամեն ինչի հերինակ, հա, միամիտ ընկնի։ Գոնե ներսից մտնի, ներսից չփակվի, որտեվ այդ մարտին ձելը պետք է։ 30-ին էլ կունենամ Նյու Ջերսից ներկայացումից հետո միանգամից կթռնեմ կգամ լոս։ Լոսում եմ ամսի 30-ին վերջին ներկայացումը Լանդերման աուդիտորիումում խաղամ, ներկայացումը ու մի 2-3 օր էլ կհանգստանամ ու հայդա հա կգնամ Հայաստան։ Ասեմ որ եթե վեշեր ունեք, սիրելի հերոստատիտող, որ ուզում եք, հա, պահեք, վեշ փոխանցեք Հայաստան, կիլոն $500 տանում եմ, ցավը տանեմ։ Չէ, թանկա է, թանկա, թանկա, այտենց չես մտնի այստեղ։ Այն ընձուղտի չափ էլ չկա։ Չէ, չես մտնի այստեղ, շուկա չես մտնի այտենց։ Մի քիչ էժանից։ 2 կիլո էլ ինձ դիպսով հերիք է, հերիք բայց ջան, պարտադիր չի 23 կիլո տալ, 2 կիլո էլ ինձ։ Մի 100-ով էլ բարի շի տալ։ Ռավ, լավ, մի հատ սենց անկեղծ հարց եմ տալի։ Դավայցյում։ Վերջի վերջ տրաֆիկը իր ինձ լույս աշխարհ գալու օրվանից ինքը բավականին սենց մեծ եւ տեմպ տվեց քեզ ստեղծագործական եւ իհարկե բավականին մեծ հետաքրքրություն հանդիսատեսի կողմից։ Մոտավորապես բանաձևը գտար, ի՞նչն էր պատճառը, որ ինքը տենց լավ մնացել է։ Հա, ի՞նչն է այդ մոնո ներկայացման։ Սա ես մենք պարզում եմ մի ստենդափ ժանրից, իհարկե մի քիչ այլ ստենդափի տարերով, բայց սա մոնո ներկայացում։ Այո, սա մոնո ներկայացում։ Եվ ո՞նն է բանաձևը այդքան հետաքրքիր լինելու իր, գտել ես, արդյոք մտածել ես մեր հանդիսատեսը ինչն էր սիրում։ Երկար, երկար, դրա համար եմ ասում, երկար, երկար, երկար աշխատանքներից հետո, երբ 5 տարի առաջ ես ուզեցել եմ անեմ ներկայացում, Վահագ ջան, մոտավորապես 5 տարի առաջ փորձել եմ ինչ-որ մի բան անեմ, ներկայացում անեմ, երբ որ արդեն հասունացավ, ես այնտեղ ներկայացման մեջ եմ ասում, որ ներսում ես տարիների ընթացքում, ներսում իմ մոտ առաջացավ խցանում, հայ գլամուրերեն ասած տրաֆիկ, եւ այսօր ուզում եմ հանդիսատես ջան ձեզ հետ միասին փորձեմ ազատվեմ այդ խցանումներից։ Այս տարիների ընթացքում, Վահագ ջան, ինձ մոտ տենց կամած ձևավորվեց մեր տեսակի մասին, լավ եւ վատ կողմերի մասին, մեր առավելությունների եւ թերությունների մասին, կուտակվեց կամած ներսումս, իսկ քանի որ
ես չէի կարող ուղակի հելնեի ու կարթայի դրա մասին, խոսեի դրա մասին ստենդափ ժանրի մեջ, փորձեցի դա դարձնեմ իրան ներկայացում, որովհետև այնտեղ ես բեմում մենակ եմ, բայց ես դեմում բեմում մարմնավորում եմ մոտավորապես, չգիտեմ, 10 միլիոն հայի կերպար։ Ես նմանակում եմ, չգիտեմ, այս հայ տեսակին, այն հայուհուն, այն տատին։ Ու քո ճանապարհին հանդիպել ես ու ամեն ինչ ասեմ, բոլորը իրական փաստերի վրա է։ Ինչ տեսել է աչքս, ինչ լսել է ականջս, այդ ամեն ինչը հավաքել եւ դարձել եմ ամբողջական մի պատմություն ու այսօր հրամցնում եմ հանդիսատեսին։ Ասեմ, որ իրոք շատ դժվար է։ Վաղ ջան, շատ դժվար է, երբ որ ես բանաձևը տենց միջի վերջը չեմ էլ հասկանա։ Բանաձևը կարծում եմ այնա, որ ամբողջը հորինված չէ։ Չէ, հորինված չի ոչ մի բան։ Ուղղակի հորինված չի ոչ մի բան, իրական վերաբերում ես գեղարվեստով։ Իրական փաստերի վրա բանը հիմնված, այն որ ասում եմ կամած կամած, ցենց ձևավորվեց, գրվեց, մի քիչ ավելիան դարձրեց թատերական ու հրամցվեց հանդիսատեսին։ Բանաձևը չեմ գտնի, որովհետև ամեն անգամ բեմ բարձանալուց հանդիսատեսը լինում է տարբեր։ Ու ամեն անգամ ես մի հատ ուրիշ ձև եմ խաղում ներկայացում։ Ինչ շատ են արդյունք ավելի ջան, բայց չես հոգնում, որ այդքան խաղում ես, որովհետև իրոք Հայաստանում ամիսը 3-4 sold out դա վատ ցուցանիշ չի։ Մոտավորապես 1200-1300 հոգի հանդիսատես են այում ամեն ամիս ներկայացում։ Ու ասում եմ, չես հոգնում, ամեն անգամ նույն, ասում եմ, չէ, գիտեք ինչի, որովհետև ամեն անգամ որ բեմ եմ դուրս գալի, ես նույնն եմ, բայց հանդիսատեսը տարբեր է։ Ամեն անգամ իրանք ուրիշ ձև են ռեակցիան տալի։ Ու ես ամեն անգամ փորձում եմ, ոչ թե փորձեմ, ամեն անգամ ինքստինքյան ինքը դառնում է ուրիշ ձև ներկայացումը։ Ուրիշ հանդիսատես, ուրիշ ռեակցիաներ, ուրիշ իմպրովիզ, իսկ ես գիտես, իմպրովիզներ սիրում եմ անել, ինտերակտիվ շփվել հանդիսատեսի հետ։ Մի հատ դառնում է, ասես մի հատ մեծ ընտանիք է դառնում։ Ես բեմում ճիշտ եմ ենակ եմ, բայց հանդիսատեսի հետ ինքը դառնում է մի հատ մեծ ընտանիք, որ ասել, խոսալ, խնդալով ու հետաքրքիր գիտես ո՞նա, երբ որ ես բեմի վրա մարմնավորում եմ ինչ որ մի հատ կերպար, հանդիսատեսին նայում ես, ընդենթացքում նայում ես, տենում ես ինչա ով, ինչ որ մեկ ինչ որ մի բան արեց, որպեսզի կարողանաս այդ իր ասացի վրա կամ իր ռեակցիայի վրա ինչ որ մի բան ասես։ Երբ որ նայում ես ինքս էս խնդում է, ծափարում է բան ու մեկ է կողքին ինֆորմ ասում, ճիշտ եղել է, իհայտ է եղել այդ ամեն ինչը։ Լավ, ես քեզ ամսի 30-ին, հունիսի 30-ին հրավիրում եմ Լանդերման, կգանք, կնայես, իրոք շատ հետաքրքիր ներկայացում եմ։ Մինչև դու այնտեղ քո ամբողջ ուղին ես պատմում, գյուղից քաղաք, չէ՞։ Գյուղից քաղաք, քաղաքում ինչպես ձևավորվեցի։ Հա, քաղաքում։ Այդ ուղուտ մեջ կարծում եմ ես էլ եմ եղել։ Ես առաջարկում եմ այս պայն մեր հեռուստադիտողներին մի հատված ցույց տանք մեր միասին անցած ժամանակվա մանուկ էինք մի ժամանակ, ես ու Վահագը դեռ այն ժամանակ երազում էինք Ամերիկա, Լոս Անջելես, այդ համարը երևի կհիշես, ոնց չեմ հիշում, Ռեյ Չարլզ, Բիբի Քինգ, վատ անգլերեն, ընդհանրապես անգլերեն չգիտեմ, դա ուրիշ անգլերեն, դա միջև նա չգիտեմ, դա հորինված անգլերեն է, այնպես որ կներեք, դա մեր մշու անգլերենն է, արևմտյան անգլերեն, էլ լավ անգլերեն, կներեք այդ վատ անգլերենի համար, որովհետև ես այսպես եմ մտածում, կարևորը ամեն ինչ ասեցի, կարևորը հանդիսատեսը հասկացավ, ես ինչ եմ ուզում ասեմ, ու բար առ բար, 2000 ժողովուրդ ջան, ուզում եմ հիշեցնեմ, որ սա նոր բան չի, 2011 թվական։ 2011 թվականին 32 ատամ ակումբում, երբ որ ես ու Վահագը փորձեցինք նմանակենք Ռեյ Չարլզ եւ Բիբի Քինգ։ Շատ հետաքրքիր որ չեն տեսել, վայելեք։ Now the
I love my friends. Thank you so much. I love Armenia, I love music. With time because in bed we lost tune. It's to Garni Gerard. Rose to my car this time. With the people then Makurot Shinche. What's up? Where's Cloud George Stamen? That is enough. Zuk. Sen talaş talaş fan sen ya. West Ham, you were sen. What's up? Sağ gişer yanıtı mı sır karnoz mı gel katava? This called the last of 2 minutes. It is. What else in Bato? Shipushka. Last time, relax. And I love you, Armenia, my friends, Wisconsin, Armenia. Let Harut. Yokasumek Zah Harut. And my friends, I love Zah Harut. Wisconsin, Matt Yerko, yeah. Yaras is ne khravele Zine tene jam paketa Verchina kam kone chiga kone manats baro bista yeah Alo zakharo alo zakharo yeah This time it go my blues man my friends time it grows around us. BB King! BB King! BB King! BB King! BB King! BB King! That's all! Oh, I mean, I'm BB King! BB King! BB King! How's the time? I mean, I think it's kept up for the house. I have a bit. That's all! What are we going to do? I'm close to my job. To me, the whole world is about to remember. Oh, my, say no more, bitch. I know what the boy did at all. Oh, my, say no more.
Կտրվա։ Ուրի վերա քո։ Stop. Baby. Where's Karen and Lesson? Where's... Change your gum, miss. Armenia, you man. Smem, mea, chakala tambala. Yes, Armenian trance. Yes, yeah. My friends. Armenian trance. Yeah, yeah. Whoa. Huh? Why did you go to one side? Որոշեցին գանք Երևան, որ անգստանանք Հավերիքներին քավերցանեն, որ արախանանք Այրոպորտում ոչ մեկ չկար դիմավոր էր մեզ Այդ ռեսի մեջ երկուսով ենք բիբիքինգն ու ես Այրոպորտում ոչ մեկ չկար դիմավոր էր մեզ Այդ ռեսի մեջ երկուսով ենք բիբիքինգն ու ես Ճանապարհը շատ երկար է նոր ծանոթներ Տաքսիստների պատմություններ եւ անեկդոտներ Համերգներին ոչ մեկ չկա բանից պարզվեց Բիբի քինգի ճանաչում էին Մալխասը ու ես Համերգներին ոչ մեկ չկա բանից պարզվեց Բիբի քինգի ճանաչում էին Մալխասը ու ես Ես չեմ տեսել, բայց ասում են տարան հյուրանոց Ռիսե շնում հարայ հուրույ ու մի կպրտոց Հյուրանոցում դեղ չտվին չճանաչի մեզ Ստիպված եկան երսուն են դու Բիբի քինգը ես Հյուրանոցում դեղ չտվին չճանաչի Bali, thank you, girl. Thank you. Ռավ, հիմա այնտեղ ամառը չէ, հիմա այդ կաբուլետի սեզոնն է, այո, այդ ձեր երգը սեզոնային է, այդ Հայ Լեդի Ձմերը լսել լինում, հա? Ձմերը լսում են Հայ Լեդի Կաբուլետին։ Թե միշտ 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 լսում են։ Ինքը ասեմ, որ 33 միլիոն դիտում ունի արդեն, դեռ 1 տարին էլ չի լրացել, Վահագ ջան, 33 միլիոն դիտում։ Ուզեմ հասկանամ, մենք 10 միլիոն ենք։ 23 միլիոնն ով է դիտել, ով է բանը։ Ես ասեմ, որ 23 միլիոնը երևի դիտել են այն մարդիկ, որ ուզում են հասկանալ, թե դու ով ես։ Այս տարի մեզ հրավել էին Վրաստան, որովհետև վրացները թարգմանել էին երգը, ավելի ճիշտ ինձ գրեցին, ասեն ինչի մասին է, մենք ասում ենք հասկանում ենք ցխելի Սիմինդի բան, ասենց ինչ-որ բարեր կա, հասկանում ենք ինչ ես ասում, ինչ եք ասում ցխելի Սիմինդի, այ լեդի, լեդի Կաբուլետի բան։ Եթե դժվար չի մի հատ տեքստը կուղարկեք, մի հատ հասկանանք ինչի մասն է երգը։ Ես վրացերեն այդպես ընկերներից խնդրեցի, վրացերեն թարգմանեցին, ուղարկեցին կյանք նայեցին ու ապշեցին, ասին դուք սենց գովազդ եք անում մեր երկրի։ Ասացինք, հա, Լորյանի մի գնացեք Կիպրոս, Դուբայը գուդբայ, բան այլ գնացինք Լեդի Կաբուլետի։ Ասացինք, ասին մենք ձեզ հրավիրում ենք այնտեղ բանը իրենց հերոստալիկներից մեկը, ամենաուժեղ ալիկներից մեկը, մեզ հրավիրեց բան Վրաստան։ Հելանք հավաքվանք Որտով ցակով հելանք ավարտվանք, նստեցինք մեքենաներ ու գնացինք Վրաստան։ Վաք ջան, երեք օր մեծ մարտիկ մեզ պահեցին Վրաստանում, շատ ցենց մեծ ձևի հյուրասիրություն, վրացինք Վրաստանը, տեսանք իհանց հին Վրաստանը, նոր Վրաստանը, քաղաքները, այդ հին ու նոր քաղաքներ կա, չէ՞, Վրաստանում։ Տեսանք, բան ու իրանք մեզ գիտես ինձ ձևի շնորհակալ են, ասում են շատ շնորհակալություն, ասում են որ դուք մեր Վրաստանի մասին, դուք մեր Կաբուլետի մասին ասենց երկեք։ Ասացի ինքը բայց սիրվեց։
Ինքը սիրվեց։ Ես ուզում եմ քանի որ խոսքը։ Ես քանի որ ստեղ եմ Քանքունից, եթե առաջարկ լինի ստեղծագործական խումբը, Քանքունի մասին։ Հա, հա, չէ, քանի որ խոսքը գնացել է, շատ անգամ ինձ գրում են, նույնիսկ միացյալն անգնեց, Ռաֆո ջան, ես դուք էլ երկի չտարակ, չէ, ես ուզում եմ ասեմ, որ սիրելի հերոստադիտող, դա ընդամենը հումորային պրոյեկտ է, հումորային է ինքը, պտենց մենք չենք փորձում դառնանք երկիչ, չենք ուզում դառնանք երկիչ, մենք հումորային նախագիծ է ինքը։ Մենք այտենց հումորի միջոցով փորձում ենք երկի միջոցով ինչ-որ մարդկանց տրամադրություն ապահովել, ու ինձ թվում է մեզ մոտ դա ստացվում է։ Մենք պետք է հումոր ունենանք։ Դա դեպուտատի շոուի նախագծի մի մասն է։ Ասեմ, որ դեպուտատի շոու նախագիծը շուտով, երևի թե մոտավորապես 1 տարի հետո ինքը լինելու է մյուզիկալ։ Մենք ունենալու ենք առաջին հայկական մյուզիկալը, որտեղ ու մետ որ երգել ենք ես ու Անդոն ինչ-որ դերասանական բաներով կապված ինչ-որ մի հատ բանով եւ մյուզիկալ արնելու։ Ամեն ինչ էս բերելու ենք երկին, բերելու ենք երկին, բերելու ենք երկին, ու մետ որ երկել ենք, իա հետ մենք փորձել ենք ոչ թե կանոնել ենք երկել, այլ ինքը բեմադրված ինչ-որ մի բան ալինելու։ Հիմա սցենարային աշխատանքներով ենք զբաղված, այտենց ուզում ենք ինքը լինի հետաքրքիր շոու, մյուզիկալ, բայց հայկական։ Հումորը հայկական, երկերը հայկական ու այտենց բանը բեմադրությունը լրիվ ադապտացված հայերի վրա։ Ահա, շատ լավ է։ Շատ այտենց բաներ ենք ուզում անենք, որովհետեւ մեր մոտ մենակ դա է ստացվում։ Քանի ջահել է կարեք։ Հա, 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 չեմ ուզում քո օրեն գնեմ, Վահագ ջան, չեմ ուզում, որովհետեւ դու շուտ մեծացար։ Ես, հա։ Ես քեզ շատ կյանք արագ է։ Հա, կյանքը ստեղ արագ է։ Շատ արագ պետք է մեծանաս, որովհետեւ որ մեծանաս кайֆերը նոր։ Էդ իմաց, էդ նոր անիգդոտը լսել ես, որ ասում է, բանա, մեկը մեկին հարցնում, ասում է, ինչ ես անում, ասում է, հայոց պատմությունն եմ գրում, ասում է, մի գրի, ասում է, ինչ, ասում է, ժամը 1 փոխվում է։ Կյանքն է, մեծ արագ-արագ անցնում է, էլի, երբ որ առաջ պատմիչները կարողանում էին գրեին 100 ամյակի վրա կամ դարի վրա կամ տարվա վրա, բան, հիմա ժամը 1 պատմությունն է փոխվում։ Ու հուսանք երևի թե այս պատմությունը կլինի ամենալավ ու վերջին մեր պատմությունը, ու մենք իրոք ունենանք հզոր ու լավ Հայաստան։ Շատ լավ, շատ լավ, շնորհակալություն, երևի չէ շատ ախոսենք, այսօր իմ հեռուստադիտողը կմտածի, թե սպասում էր մենք հեսա, չգիտեմ ինչ հումորներ ենք անելու, բայց մենք անկեղծ ենք։ Ինչպես ասենք, որ ախր հումորը դա ախր լուրջ, այսպես խոսում ենք ստեղից նոր գրվում ա սցենարը։ Այո, այստեղից է։ Հումորը դա բեմի վրա է։ Այո։ Այնտեղ է։ Շատ անգամ համար եմ ես ամեն ինչը պահում, որպեսզի գնանք։ Նայ, շատ անգամ քո հետ էլ եղել վերահսկնի, որ գնում ես ինչ-որ մի հատ տեղ, որ ասում են, «Ալա ախբեր, էլի մի բան ուրախ, ուրախացրա մեզ բան»։ Շատ անգամ ասեմ, «Տղեկ ջան, ախր դա բեմում ա, ես չեմ կարող ուղակի ելնեմ, ասես դեզ ուրախացնեմ»։ Չեմ կարող, ասես ուղակի ելնեմ, ինչ-որ բան ասես, ասես բան անեմ, դու ուրախանաք, չեմ կարող։ Դրա համար ու ինձ ոնց որ վիրաբույժին հարցնես մասնագիտությամբ, ով ես ասես վիրաբույժին, սեղանի վրա մի հատ կուիրագեքս հանի, ատամ նաուժ եմ արել, մի հատ արի ատամ պարկեմ, ասեմ արի ատամս պլոմ մի սեղանի վրա։ Հունիսի 30-ին բոլորից սիրով հրավիրում եմ Լանտերման աուդիտորիում վերջին ներկայացումը, միասին անցկացնենք, Հայեր ջան, միասին անցկացնենք, ես վստահ եմ, եթե դուք չեք տեսել, ձեր հարևանն է տեսել, ընկերը, բարեկամը, կարող եք զանգարել, իմանալ ինչի մասին է ներկայացումը, եւ ես վստահ եմ, որ դուք, եթե դուք գաք Լանտերման աուդիտորիում, վստահ եմ, որ մեծ բավականություն կստանաք ու բարձր տրամադրությամբ արդեն կգնաք ու այստեղ երևի մի հատ տուշ։ Ես կխնդրեմ մի հատ տուշ երգ, որը քո կատարմամբ բոլորը սիրեցինք։ Որը։ Բայ հենց հիմա մանավանդ այդ գովազդային փոքրիկ կարճ-կարճ խնդրեմ, նայեք առօքե ենք հիմա երգում։ Գնացինք։ Գնա արդը բարի, բարի, կացի արդը ոդեսը կբավ, Քարին, Քարին, սաղգի շեր ես ու դիվանս, իրար տվիկ, ախր ինսպես տղունը պետք է, գնիկ, գնիկ, հարսանիկի հարջինը գիշեր, հանվինք, հանվինք, հարսը հիաստապեց պեսուց, փոքրիկ, փոքրիկ, մանդած ստացածը դեպուտատներ, պզդիկ, պզդիկ, ուրախացածը նիստի գացին, տոդիկ, տոդիկ, է։ Շատ լավ։ Էկ չեմ մտի, փուշիկ, փուշիկ, լավ, ես հիմա առաջարկում եմ այդպես կարճ, լավ, թեթև ջրի կանանք։ Դավայ, ոչ ասես վաճը, քո աղորդումը դու, տերը տնորինը դու ես կներես, որ ես զբաղեցել եք ո տեղը։ Դե նորմալ է, նորմալ է, հանգիստ, հանգիստ, ամառա, ես հիմա հանգստանում եմ։ Չէ, չէ, որ աթորի համար կռիվ ենք անում, ցավը տանեմ։ Ես քո աթորն այ ժամանակա որ պաշտոնա կատարեմ, ես այ հրաժականակ դիմում եմ գրել ու գնա Հայաստանից հասար ստեղ, բայց մի հատ աթոր չտրամադրեն։ Հա, գոնե, գոնե Ամերիկայում ես հիմա աթոր ունենամ։ Վերջ, հիմա փորձենք ջրի կանալ միասին։ Ապա, ապա։ Էլ էլ աուն շարունակվում է։ Վերջը հյուրի կարգավիճակում ես այս պահին։ Ես սիրում եմ հավիրեցի թե որ մի թեթև ջրի կանանք։ Ես կաշխատեմ, փորձեմ, Վահագ ջան։ Հիմա պատկերացրու, եթե դերասան չլինեիր, օրինակ պատկերացրու բիզնեսմեն ես։ Ու
մի հատ ապրանք կա, որ դու սկսել ես ներկրել Հայաստան։ Այո, բայց ճանաչ հիմա թողում են արդեն, հիմա թողում են, հիմա արդեն մոնոպոլիա չկա։ Մոնոպոլիան չկա։ Եվ դու այս ապրանքի տերն ես ու կարող ես բերել Հայաստան։ Ու պետք է հիմա օգտվելով հեռուստատեսության հնարավորություններից գովազդել այս ապրանքը եւ խորուր տալ մեր հանրությանը, որ դա իրոք օգտակար է, դա իրոք դու ինչ ես ասում, ի՞նչ է։ Յուրաքանչյուր հայ։ Նկարը մենք տեսնում ենք, մենք եւ հեռուստադիտողը, իսկ դու չգիտես ինչ։ Չգիտեմ ինչ է, ուղղակի պետք է գովազդեմ։ Այո, ես քեզ հարցեր կտամ, դու փորձի այդ հարցերով գովազդել քո ապրանքանիշը։ Պատրաստ ես։ Այո։ Եվ այսպես այսօր իմ հյուրն է մեծ տաղանդավոր բիզնեսմեն, մարդ, որը հայրենիք այսուհետև կներկրի այս ապրանքանիշը, այս ապրանքը, որը նրա կարծիքով շատ կարևոր է ու յուրաքանչյուրիս այն պետք է։ Ահա ապրանքը, դուք տեսնում եք ձեր էկրաններին։ Խնդրում եմ, ասեք, մանրամասնեք, ինչու հենց սա, ինչու որոշեցիք այս ապրանքը ներկրել Հայաստան, արդյոք կարիքը կար այս ապրանքին։ Այո, երկար ուսումնասիրելուց հայկական շուկան հասկացա, որ յուրաքանչյուր ոք ունի այս ապրանքի կարիքը, եւ ձեռք բերելով այս ապրանքը, դուք ձեռք բազատվեք շատ-շատ հոգսերից, շատ-շատ խնդիրներից։ Ապրանքը, ասեմ, ինքը շատ մեծ չի։ Դու կարող եք յան տեղադրել որտեղ որ ուզեք, տանը որտեղ որ ուզեք, ինքը օգտակար է թե կենցաղում, թե ընդհանրապես մարդու կյանքում օգտակար է։ Խոհանոցում կարելի է օգտակար լինել, խոհանոցում կարելի է օգտագործել յան, որը որ կարա եւ օգնի շատ հարցերում տնային տնտեսուհիներին, Վահակ ջան, որովհետեւ քանի որ մենք հայերը սիրում ենք այդպես ընկերներով հավաքվել, խնջույքներ բան ու վերջում այդպես ուտում ենք, խմում ենք, բան այդ ապսները ամեն ինչ թողում ենք այդպես վերջում տանտիրուհու վրա բան, այս ապրանքը ձեռք բերելով դուք կազատվեք այդ հոգսերից։ Ինչ է անում այս ապրանքը հիմնականում։ Ապանալը վանում, տներն է մաքրում, ինքը ուղղակի տենց չի, հիմա ինչ որ դուք տեսնում եք, ինքը տենց չի, ինքը իրականում ինքը անում է այն, ինչը որ։ Եվ ինչպես է կոչվում ապրանքը։ Բանը ձերկ բեր ձրի։ Ձերկ բեր ձրի։ Ձերկ բեր ձրի, այո։ Ձերկ բեր ձրի ապրանքանիշն է, դու ձերկ ես բերում ճիշտ այն մի քիչ, բայց ինքը եթե հաշվում ես տարիների ընթացքում, ինքը օգտակար է, ինքը ձրի է համարյա նստում կովրա, էլի էժան նստում վրա։ Ոնց որ լոնը որ վերցնում ես, ինքը էժան նստում։ Էժան է ինքը։ Ձերբեր ձրին միայն այս տարբերակը, թե չէ, մենք սպասում ենք։ Չէ, մենք հիմա բանը չինացիների հետ կոնտրակտի մեջ ենք եւ պատրաստվում է սրա արդեն ուրիշ տարբերակը, ավելի պրոֆեսիոնալ տարբերակը, որ ինքը համել, եթե դու ընտանիքով գնում ես հանգստի, պիկնիկի, յան հետը կարող է ստանալ, ինքը փոքր է, արդեն Չինաստանում ենք արտադրում փոքր տարբերակը։ Փոքր։ Հա, որ ավելի մեծ, ինչ որ հնարավոր է, որ նա մեծանա, ինչ որ կա։ Եթե գցես ջրի մեջ կմեծանա։ Եթե գցես ջրի մեջ։ Չինացիքը դեռ չէ, մի բան արտադրում են, գցում են ջրի մեջ, ինքը մեծանում է։ Դրա համար յան չարժի անձրև տակ պահել, եթե անձրև բանա գալի, յան անպայման պահեք, որ մարդ ես միամիտ հանգարց։ Ահա։ Ինչից զգուշ լինենք, ի՞նչն է, որ կարող է փչացնել այս ապրանքը։ Անձրևը ու մեկ էլ շատ արևի տակ չպահեն, որտեղ թթվում է։ Թթվում է։ Հա։ Թթվում է այլ օգտագործելու։ Չէ, որ թթվում է արդեն ինքը լավը չի, որ թթվում է։ Չես կարող փոխես, տաս կարող ես։ Չէ, գիտես, ոնց նայ, փոխելով այտես որ ինքը, քանի որ նոր է շուկայում, ինքը կարող է այտես անընդհատ այտես օգտագործել, փոխվի։ Չէ, մենք դրա համար մի հատ ուրիշ պլան ենք մտածել, Վահակ ջան, որ իան երբ որ բերում են փոխելու, մենք իան նորը չենք տալիս։ Մենք ուղղակի դա վերցնում ենք, պահում ենք մեր մոտ, այդ նորից վերանորոգում ենք ու էլի ուղարկում ենք, նորը չենք տալի, որովհետև ինքը շատ քիչ։ Դու ես վերանորոգում, պապան, որովհետև ես մեր ընտանիքի բիզնեսն է, ես ու պապան ենք անում։ Հա, ես ու պապան։ Լավ, վերանորոգումից անցնենք, սա այս ապրանքը նախատեսված է տղաների, աղջիկների, տատիկների, պապիկների։ Կապչունի, կապչունի, նայած այդ պայն ով է տանը, նայած այդ պայն ով է արթուն, իրան կարող են օգտագործել։ Ցերեկը ժամերին որտեղ էլ կապչուն։ Այդ էլ կապչուն, նա տրամադրության Վահակ ջան։ Ինքը մենք յան, որ մեր չինացների հետ որ մենք խոսում ենք, մենք յան արել ենք այնպես, որ ինքը առօրյայում ժամ ու պատարակ չճանաչի։ Ինքը օգտագործվի միշտ, ու ասեմ ես մի հատ բան եմ։ Վերջում, երբ որ հոգնում ես դու այս ապրանքից, դու յան կարող ես ուտել։ Այո, կարող ես ուտել, որովհետև մենք համել մտածել ենք, իրա մեջ կա շատ վիտամիններ, դու վերջում իրան համել կարող ես ուտել։ Վիտամիններ։ Հա, շատ վիտամիններ կա, որովհետև մարդ ես կարող օգտագործելուց, ուզում ա ուտի, թող ուտի։
երբ որ դու ուտում ես, բայց միացես բակա, երբ որ դու ուտում ես, իր լիցենզիա պետքա պահես։ Իր վրա մենք հետո ունենք մի հատ բան, լիցենզիա։ Դրոշմանի շոթ տենց ինչ որ մի հատ բան, այդ լիցենզիան եթե դու բերում ես տալիս ես, մենք հասկանում ենք, որ դու իրան կերել ես, որովհետև այդ լիցենզիան թաքնված է ներսում։ Իրան պետքա ուտես, որ նոր այդ լիցենզիան այդ բան, կուճուլիկ բանը։ Դու բերում ես խանութ, ասես դուրս գա լիցենզիան, բերես խանութ։ Բերում ես խանութում տալիս ես, մենք ես դրա փոխարեն տալիս ենք բան։ Լվացքի մեքենա։ Okay, եւ ասա նրա բուժի չհատկությունները, ինչ որ ինքը ոչկեկի համար է շատ լավ։ Հասկացա։ Ոչկեկի քարերը մաքրում է։ Ոչկեկի քարերը մաքրում է։ Շատ բարի։ Հուսամ, որ ձեր նոր բիզնեսը կունենաք ծախքով։ Ուզում ենք ինչ որ բան լավ լինել։ Առաջին մեծ խանութը որտեղ կլինի։ Առաջին մեծ խանութը հիմնականում պապայից տանն եմ ուզում անեմ, որովհետեւ որ փչանում է պապան, որ վերանում ուզում։ Հա, ֆիլիալը այնտեղ է, հետո մասնաճյուղերը կբացեմ։ Հիմնականում այս համար արել եմ, որ գյուղի ժողովրդը կամ ունեք այս ապրանքը կարող ենք ասենք եթե զբաղված չեղավ կարակենք դե վերում են հաստում եթե ինչ որ տեղի ժամ դա որ առաքեք այո այո անպայման ժամ ուղակի դեր ժամ չնա ժամն էլ խնդիր չունի օքեյ առաքում ենք այո առաքում ենք ցույց տալիս եք օգտագործման դեր մի թեթև չէ այնտեղ թուղթ կա մեջը գրած ասա պապանա ու այդ այդ մասերը դից կտրտած այնտեղ լրիվ դրածած ոնց կլինի արդեն դա շնորհակալություն շատ լավ ապրանք էր հիմա կարող եք հիանալ ձեր ապրանքով շնորհակալություն որ պապան ներկրել այս ապրանքը փճովիկ փճովիկը ինք պապակը վերանորոգի բայց եթե դու ես շարունակես մնալ չամուսնացած վերջի վերջո մենք մեր ընկերներով երևի թե առաք ենք ես համար փճովի ես եմ հասկանում մազը իմ մազը նա դե դրած է տենց դե դի մազը ես դու ես ձեր բրենդն ա քո բրենդային պոստերներն ա այնպես որ որոնեք ամենուրեք այս պոստերը եւ պատվիրեք փճովիկին փճովիկին ինքը օգտագործա բայց եթե շարունակես մենք քեզ կուղարկենք խնդրում եմ մյուս անգամ այս հարցին էլ չանդրադառնաք Ռաֆայել Երանուսյան նրաշալվային բյուրը հանդիպում ենք 30-ին եւ վերջի խոսքը տասը վերջի խոսքը սիրելի երուստատի տող սիրելի հանդիսատես սիրում եմ ձեզ շատ անչափ կարոտել եի ձեզ ասում եմ կարոտես առան մի քիչ մեկ ներկայացման շնորհիվ ունիսի 30-ին եւս մեկ անգամ սպասում եմ բոլորիդ լանտերման աուդիտորիում Սիրում եմ կարոտել եմ բոլորիդ շատ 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 Վահագ ջան կարոտել եի նաև ձեզ իմ ընկերներին որ երկար ժամանակ չէի տեսել բոլորիդ կարոտել եմ ուզում եմ որ դուք առողջ լինեք բոլորդ առողջ լինեք երջանիկ լինեք շատ պարտքեր չունենաք միշտ ձեր ձեռքը փող լինի քարտը մեջ է լիքը փող լինի որ ամեն ինչ լինի հրաշալի դուք աշխատեք ես եթե դամ այստեղ փորձեմ ձեզ այդ հոգսերից մի փոքր մեկ ժամ 30 մետր հոգսերից կտրեմ ապքին ինձ չհամաձայնել դուք դու կարող ես շարունակել ինքդ ճշտել քո դերը։ Ամեն ինչ շատ լավ է։